Շնորհիվ Սամվել եղբայր ջան հրավերի համար մեծ պատիվ է այստեղ գտնվել եւ ձեզ ծառայել։ Մինչև պատգամը սկսել եք ուզենամ մեր աչքերը փակենք շատ կարճ մի հատ աղոթք բարձրացնենք մեր Տիրոջը։ Տեր շնորհակալ ենք քեզանից։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, որ դու տվել ես մեզ եւ մենք գիտակցում ենք, որ ամեն բարի բան երկնքից է քեզանից է Տեր։ Եվ մենք խնդրում ենք, որ դու հիմա ամեն մեկից պատրաստես քո խոսքը ընդունելու, քո խոսքին հավատալու եւ քո խոսքով քայլելու համար Տեր։ Տեր խնդրում եմ, որ այս վայրը դու լցնես քո փառավոր ներկայությունով Տեր։ Ավելացնես քո փառավոր ներկայությունը Տեր։ Եվ թող քո հրեշտակները իրենց թևերը բացեն այս վայրի վրա եւ իրենց փետուրների պաշտպանությունը լինի այս վայրի մեջ գտնվող ամեն մի անձի ու անհատի կյանքի մեջ։ Շնորհակալ ենք քեզանից Տեր։ Այսօր սպասումով ենք եկել եւ գիտենք, որ դու մեր սպասումը լրացնելու եւ բավարարելու ես։ Շնորհակալություն Տեր։ Ամեն։ Ամեն։ Աստված օրհնի։ Գիտես մի լավ գեղեցիկ մեթոդ կա, որ քարոզիչները շատ Աստծո մարդիկ օգտագործում են եւ պատգամի սկզբից ասում են քո կողքինին ասա դու հաղթող ես, քո կողքինին ասա դու զորավոր ես, քո կողքինին ասա որ դու կարող ես Աստծով ամեն բան անել։ Այսօր ուզում եմ քեզ սա ասեմ, քո կողքինի հետ գործ չունես։ Այսօր դու քեզ բան ունես ասելու։ Աստվածաշնչում այսպիսի մի պատմություն կա, Աստծոն ասում է մի կին կար, որ 12 տարի արյունահոսությամբ տառապում էր եւ բառացի ես ասում եմ ինչ է գրված Աստվածաշնչում։ Աստծոն ասում է եւ այդ կինը ինքը իր մեջ ասեց. Եթե միայն Քրիստոսի հանդերձից այրին կպտեմ կբժշկվեմ, ինքը կողքինի հետ գործ չուներ։ Այսօր դու ու Հիսուսը քո մեջ ասա, այսօր ես Հիսուսից բան ունեմ վերցնելու։ Քո կողքինի ներկայությունից որ դուրս գաս, Տիրոջ ներկայության մեջ կմտնես։ Ես իմ փորձից ասում եմ քեզ։ Հիմա խնդրում եմ, որ մտնես Աստծո ներկայության մեջ եւ քո որոշումը սա լինի։ Դու քո մեջ ասես քեզ. ես բան ունեմ վերցնելու Աստծուց։ Դու ես ու Աստված։ Այսօր իրականում Աստված քո համար ծրագիր ունի եւ սա խոսք չէ, սա ճշմարտություն է, սա իրականություն է։ Մենք պետք է գիտակցենք, որ մեր Աստվածը մեր համար ծրագիր ունի եւ մենք մեծ մաս ու բաժին ունենք։ Մինչեւ падգամին անցնելը, գիտես, ուզում եմ քեզ ասեմ, որ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Կա այստեղ մեկը, որ իր կյանքի մեջ գոնե մի անգամ Աստված իր հետ խոսել է։ Վստահ եմ բոլորս, որ այստեղ նստած ենք, Աստված մեզ հետ խոսել է, ամեն։ Հին ուխտում այսպիսի մի պատմություն կա գրված։ Աստված երկու լավ մարգարե ուներ այդ ժամանակաշրջանի մեջ՝ Եղիան եւ Եղիսեն։ Եվ Աստված Եղիայով Եղիսեին փոխանցել էր իր падգամը եւ սա էր, որ Եղիսեն քո կրկնակի օծությունն է ունենալու։ Ինչ հրաշք որ արել ես դու քո երկրավոր կյանքի մեջ, կրկնակին անելու է Եղիսեն։ Սա Աստծո խոսքն էր։ Եվ Աստծո խոսքը զորավոր է։ Աստծո խոսքում գրված է, որ երկինքը երկիրը կանցնի, բայց Աստծո խոսքը չի անցնի։ Գիտես, այս ամբողջ պատմությունը մենք գիտենք։ Եղիան մեռել էր հարություն տալիս, Եղիան հրաշք էր անում, Եղիան բժշկություն էր անում։ Այս ամենը անում էր Եղիսեն կրկնակին, երբ որ մենք ուշադիր կարդում ենք։ Բայց Եղիայի եւ Եղիսեի կյանքի մեջ մի բան էր կատարվել, որ գիտես, Եղիան իր կյանքում մի մեռած մարդու էր հարություն տվել, եւ Եղիսեն էլ իր կյանքում, որ ապրում էր, մի հոգու էր հարություն տվել։ Այստեղ Աստծո խոսքը ինչպես թե 100%-ով չէր կատարվում։ Աստծո խոսքն ասում է, որ գիտես, ժամանակներն անցան, Եղիսեն մահացավ։ Չկատարվավ Աստծո խոսքը Եղիսեի կյանքում այնպես, ինչպես որ Աստված ասել էր Եղիայի բերանով։ Ինքը մահացավ եւ մեկ մեռել էր հարություն տվել։ Բայց մեր Աստծո խոսքը զորավոր է։ Դες մարդը կարող է մեռնի, բայց Աստծո խոսքը չի մեռնում։ Այսպես է պատմություն ասում է, որ Եղիսեի մարմինը հոտել էր, փչացել էր, միայն ոսկորներն էր մնացել։ Եվ մի դաշտի մեջ պատերազմ էր, եւ մեկին սրով սպանեցին, այս մարդը մահացավ, գլորվավ, ընկավ Եղիսեի գերեզմանի մոտ եւ մի ոսկոր դուրս էր մնացել այդ հողից։ Աստծոն ասում է, այդ մեռած մարդը կպավ ոսկորին եւ հարություն առավ։
Աստծո խոսքը չի կարող չկատարվի քո կյանքում սիրելիս։ Եղիսեն ֆիզիկապես գոյություն չուներ, բայց Աստծո խոսքը կպե ու մնացել էր նրա ոսկորի վրա, այսպես հզոր Աստված ունես դու։ Նրա խոսքը շատ զորավոր է։ Ամուր բռնի, եթե Աստված քեզ մի բան է ասել մարգարեական, գիտես ինչ, ինքը չի կարող չկատարվի։ Եթե Աստված է ասել, ինքը կատարվելու է։ Ժամանակների մասին չեմ խոսում, ես խոսում եմ, որ իրականանալու է այդ խոսքը միանշանակ, սա այսպես է։ Ամբողջ Աստվածաշունչը գնա ուսումնասիրի ծննդոցից հայտնություն, չկա այդպիսի մի բան, որ Աստված ասի եւ դա տեղի չունենա։ Փառք Աստծուն, որ Աստված քո կյանքի մեջ խոսել է, սիրելիս։ Փառք տուր նրան այն բոլոր խոսքերի համար, որ իրականություն դառնալու է, որ դեռ չկա, բայց դառնալու է։ Եվ սա այսպես է, սա ճշմարտություն է։ Եվ գիտես, այս պատերազմից հետո բոլորս էլ դժվար ժամանակներում ենք ապրում, բայց ես քեզ խնդրում եմ, սիրելի եկեղեցի, քաղաքականությամբ չզբաղվենք, սա խանգարում է, որ մենք Աստծուն հասկանանք։ Երբ որ մենք կարդում ենք Նոր Կտակարանը, Հիսուսը այնպիսի մի ժամանակաշրջանում էր ապրում, որ Իսրայելում տարբեր խմորումներ կար։ Կար հռոմեական կայսրություն եւ կար իսրայելական կայսրություն։ Ոչ թե կայսրություն, այլ պետություն։ Եվ գիտես, Հիսուսը ինքը ոչ Հերովդեսի հետևորդն էր, ոչ Պիղատոսի։ Իր քաղաքականությունը երկնային էր։ Այսօր եկեղեցի մենք երկնային քաղաքականություն ունենք, ամեն։ Մեր ուշքն ու միտքը, մեր միտքն ու մտածելակերպը մենք պետք է կենտրոնացնենք Հիսուսի վրա։ Նրա ծրագրի վրա, նրա գործի վրա, նրա կամքի վրա։ Փառք Աստծուն, որտես մեր Աստվածը սովորեցնում է մեզ չզբաղվել երկրավոր տարբեր քաղաքականություններով, այլ մեր միտքը լցնել Աստծո խոսքով։ Գիտես, ամեն օր ավետարան կարդալը սա հավատացյալների սուրբ պարտքն է։ Հիմա ժամանակակից աշխարհում ենք ապրում եւ գիտես ինչ, մենք թույլատրել ենք մեր Աստծո խոսքը կարդալը, բայց ամեն օր Աստվածաշունչ կարդալը սա քո եւ իմ պարտականությունն է։ Ամեն օր քո Աստծո խոսքը, քո ավետարանը, քո Աստվածաշունչը դու պետք է կարդաս։ Սա է զորության գաղտնիքը։ Եվ գիտես, այս իրավիճակների մեջ, այս դժվար ժամանակների մեջ Սատանան միշտ ուզում է համոզի քեզ, միշտ ուզում է համոզի եկեղեցուն եւ մի կնիկ դնի եւ ասի, որ դու չես կարող այս հարցը լուծես։ Երբ որ մենք Աստվածաշունչը նայում ենք, մի Աստծո ծառա կար Դանիել անունով, որ երբ որ ինքը չհամաձայնվեց թագավորի հրամանի հետ եւ իր աղոթքը պահեց, Աստծո խոսքն ասում է, որ Դանիելին գցեցին արյուծի գուբի մեջ։ Եվ ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնել։ Աստծո խոսքն ասում է, երբ որ Դանիելին գցեցին արյուծի գուբի մեջ, թագավորը եւ իր մեծամեծները եկան եւ մի բան կատարեցին։ Գուբի դուռը կնիքեցին, պեչատեցին եւ հաստատեցին, որ այս գուբի դուռը չի բացվելու մինչև Դանիելը մահանա, որովհետեւ այդ գուբի մեջ մարտակեր այրուծներ էին, դա դժողքի խորհուրդն էր։ Եվ մենք տեսնում ենք ավետարանում, երբ որ մեր Տիրոջը Հիսուսին դրեցին գերեզմանի մեջ, Աստծո ասում է, քարը գլորեցին, գերեզմանի դուռը փակեցին եւ հռոմեական կայսրության կնիքը հենց այսպես գրված է, կնիկվեց այս քարի վրա, որ այլևս Հիսուսը գերեզմանից դուրս չի գալու։ Վերջ։ Այսօր չգիտեմ քո կյանքի մեջ Սատանան ինչ կնիկ է դրել։ Դու մտածում ես դե չի է լինելու։ Դե անհնար է։ Դե այսքան ժամանակ անցավ, այս մարգարեությունը իմ կյանքում իրականություն չի դառնալու, բայց Աստված ամենակարող է։ Մեր Աստվածը ամեն կնիկները բացող Աստված է։ Հայտնության գրքում գրված է, սիրելիս, երկնքում մի իրադարձություն էր։ Հրեշտակները տխուր էին, օծյալները տխուր էին։ Գիտես, մի գիրք կար, որի վրա կնիկներ կար, եւ երկնքում այս ձայնը լսում, չկա մեկը, որ այս կնիկները բացի։ Չկա այդպիսի մի հրեշտակ։ Գաբրիելը չի կարող, Միքայելը չի կարող, Մովսեսը չի կարող, երկնքի մեծամեծերը, սուրբերը, առաքյալները, ոչ ոք չի կարող։ Եվ բոլորը լացում ասում էին, չկա մեկը, որ այս կնիկը բացի։ Բայց Աստծո խոսքն ասում է, որ Հիսուսը ինքը բացեց այդ կնիկները։ Հիսուսը բացեց Դանիելի գուբի կնիկը։ Հենց Հիսուսը ինքը իր մարմինը գերեզմանի մեջ էր, բայց ինքն էր այդ քարի կնիկը պոկողը, որ գլորվեց։ Այսօր քո կյանքի մեջ ինչ կնիկ որ դրված է եւ դու մտածում ես, որ այլևս ելք չկա, հիշի Դանիելի գուբը, հիշի Հիսուսի գերեզմանը եւ քո կյանքն էլ չի կարող գերեզման լինի։ Աստված ամենակարող է, սիրելիս։ Մեր Աստվածը բացող Աստված է, մեր Աստվածը օրհնություն տվող Աստված է։ Եվ իրականում իմ ու քո կյանքի մեջ մենք պետք է սա հասկանանք ու գիտակցենք, որ Տերը զորություն ունի ամեն կնիկները քանդելու։
Սիրելի եկեղեցի, դու այնքան զորավոր ես, որ շատ անգամներ չես էլ պատկերացնում։ Գիտես, մենք որպես եկեղեցի, մենք միշտ մտածում ենք, դեռ չեմ անցել քարոզից։ Մենք միշտ մտածում ենք, որ Հիսուսը պետք է գա, մեզ պետք է օրհնի, զորացնի, մեծացնի, հաղթանակներ տա։ Բայց հիմա ուզում եմ մի հատ սովորական օրինակ բերեմ, որ ավելի հասկանալի լինի։ Այստեղ նստած բոլոր քույրերս, որ ամուսնացած են, հիմա ինձ կհասկանան ես ինչ եմ ասում։ Ով որ չի ամուսնացել, ամուսնացավ կհասկանա։ Քո հարսանիքի օրը, հիշում ես, որոշներինս շատ տարիներ առաջ էր, որոշներինս նոր էր։ Քո հարսանիքի օրը, երբ որ Փեսան գալու էր քո հետևից, դու ինչ էիր անում։ Դու ամեն ինչ արել էիր, քեզ պատրաստել էիր, չէ՞։ Փեսան չեկավ քեզ պատրաստեց։ Փեսան չեկավ որևէ մի բան արեց, ինքը եկավ եւ դու պատրաստ էիր նրա առաջ կանգնած էիր։ Այսօր գիտես, մեր Հիսուսը մեր Փեսան է, ու մենք որպես հարց եկեղեցի մտածում ենք, մեր Փեսան պետք է գա մեզ պատրաստի։ Գիտես, մեզ պատրաստող կան։ Եկեղեցի դու հովիվ ունես, քեզ պատրաստող է։ Սիրելի քրիստոնյա, դու ավետարան ունես, քեզ պատրաստողն է։ Դու Սուրբ Հոգի ունես, քեզ պատրաստողն է։ Դու պետք է քեզ պատրաստես, որ Փեսան գա, դու իրան դիմավորես։ Հին ժամանակներում այսպիսի մի երգ կար, շատ սիրում ու երգում է, ես ինքս 50-ական եկեղեցու արմատներից եմ։ Այս երգը միշտ երգում եւ ասում էինք. Փեսան գալիս է պատրաստվիր, ով հարս ուղիր քո հագուստը։ Ես սա իրականություն է։ Սիրելի եկեղեցի, դու քեզ պատրաստի, որ Փեսային դիմավորես։ Պատրաստի քո հովի խոսքը լսելը քեզ պատրաստություն է։ Քո ավետարան կարդալը հայտնություն առնելը քեզ պատրաստություն է։ Քո աղոթքը քեզ պատրաստություն է։ Քո հավատարմությունը քո եկեղեցում քեզ պատրաստություն է, որ երբ որ Փեսան եկավ, նրան դիմավորես։ Պատրաստվենք Փեսային դիմավորելու, ամեն։ Չգիտենք երբ է լինելու, բայց մի օր հաստատ լինելու է։ Թող ես ու դու մենք պատրաստ լինենք նրան դիմավորելու համար։ Եվ իրականում Աստված ուզում է սիրելիներ, որ մենք պատրաստենք մեզ։ Գիտես, եթե սովորություն ունես պատգամը գրելու, այսօրվա պատգամը ես վերնագրել եմ այսպես՝ կենդանի քարեր։ Քարոզը հիմա սկսվում է։ Եվ այս հայտնությունը, որ կարելի ասել, ես մի ժամանակ մարդկանց հետ որ շփվում եմ եւ մարդիկ ասում են ես Հիսուսի ձայնը լսում եմ, միշտ նախանձում էի, մտածում եմ ես էլ եմ ուզում լսեմ։ Ես էլ եմ ուզում լսեմ, ու մարդիկ կան, որ ասում են ամեն օր եմ լսում, ամեն վայրկյան եմ լսում, միշտ մի ձև իրանց տեսել եմ շատ մեծ։ Իրականում Հիսուսի ձայնը լսելը ամենակարևոր բանն է։ Երբ որ այս պատգամի վերնագիրը Սուրբ Հոգին ինձ տվեց, ճանապարհին մեքենայով շատ երկար քաղաքից քաղաք էի գնում, եւ մտածում ասում էի ինչի մասին եմ խոսելու Տեր։ Եվ մի խոսք եկավ իմ մեջ, մի բառ, եւ այդ բառը էս էր՝ քար։ Այսօր խոսելու եմ քարի մասին։ Եթե գրում ես գրի կենդանի քարեր։ Սիրելի քրիստոնյա, ես եւ դու մենք պետք է կենդանի քարեր լինենք։ Սա Աստծո կամքն է եւ առաջի Պետրոս 2-րդ 5-ից եմ ուզում կարդամ քո համար։ Դուք նույնպես որպես կենդանի քարեր կառուցված եք հոգեվոր մի տաճար, Սուրբ քահանայություն Հիսուս Քրիստոսի միջոցով։ Պետրոս առաքյալը ինձ ու քեզ եկեղեցուն ասում է, կոնկրետ ասում է, դուք կենդանի քարեր եք։ Սիրելի եկեղեցի, դու պետք է այդ կենդանի քարը լինես։ Դու պետք է այն կենդանի քարը լինես, որի մեջ որ Հիսուսը գա ու ապրի, այդ շինությունը լինես, որտեղ որ Տերը գա եւ փառավորվի։ Այսօր սատանան ուզում է, որ ես ու դու մենք քար չլինենք, ուրիշ մի խառնուրդ լինենք։ Ուրիշ, գիտես, աշխարհը միշտ ուզում է, որ խառնի քեզ։ Աստված ուզում է, որ դու մի նյութից լինես, մի տեսակ լինես, քո տեսակը լինի Քրիստոսի տեսակը։ Այսօր եկեղեցու տեսակը սա է՝ կենդանի քար լինել։ Բաբելոնը ուրիշ տեսակ է պատրաստում ինձ ու քեզ համար։ Ուզում եմ բացես Ծննդոց գիրք։ Ծննդոց 11-րդ գլուխ։ Ծննդոց 11-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք մի ազգ, մի ժողովուրդ, որ մի մեծ աշտարակ էր կառուցում եւ որոշել էր, որ այս աշտարակը այնքան բարձրացնի, որ այս աշտարակով Աստծուն մոտենա։ Եվ նրանք այս աշտարակը կառուցում էին մի նյութից, եւ այդ նյութը Աստծո խոսքում այսպես է գրված. Եկեք աղյուսներ շինենք եւ կրակով թրծենք, եւ աղյուսները նրանց համար որպես քար ծառայի եւ կուպրը որպես շաղախ, որպես բառ է այստեղ ասում։
ասում է աղյուսը որպես քար ծառայի, աղյուսը քար չի, ասում է որպես, ուզում եմ ես որպեսի վրա դու ուշադրություն դարձնես, այստեղ է քո հայտնությունը սիրելիս։ Եվ կուպր ասում ենք շաղախ չի, որպես շաղախ։ Այսօր աշխարհը ուզում է քեզ որպես դարձնի։ Ես որպես հավատացյալ եմ, ոչ հավատացյալ եմ, ոչ անհավատ եմ։ Անհավատների հետ լավ բան ասում եմ, գալիս եմ եկեղեցի, սուրբ եմ։ Ես որպես ծառայող եմ։ Ամենտեղ ամեն ինչին ծառայում եմ, հետո գալիս Աստծուն եմ ծառայում։ Սա որպես է, սա ուղիղ չէ։ Այսօր ես ու դու մենք որպես քարեր պետք է չլինենք, մենք քարեր պետք է լինենք։ Եվ բաբելոնական շինությունը ինքը խառնուրդն էր, սիրելիներ։ Աղյուս եւ կուպր, իրանք խառնվել էին եւ մի սխալ աշտարակ էր կառուցում։ Եթե այսօր քո կյանքի մեջ որևէ մի խառնուրդ կա, գիտես ինչ, սա բաբելոնական շինություն կլինի։ Դու քեզ ասա, այսօր որոշել ենք, չէ, կողքինի հետ գործ չենք, դու քեզ ասա, ես կենթանի քար եմ։ Քո մեջ ասա հավատքով, հրճակի, ես Պետրոս Առաքյալի ասած կենթանի քարերն եմ, որի մեջ որ Հիսուսը ապրելու է։ Սա է քո կոչումը, սիրելի, սա է քո կանչվածությունը։ Եվ այսօր թող սատանան չկարողանա քեզ խառնի, քեզ մոլորեցնի։ Գիտես, խառնուրդները ընդհանրապես Աստծո խոսքը խառնուրդներին դեմ է։ Երբ որ Իսրայելում Սողոմոնը թագավորում էր եւ նրա որդին Աբիսողոմը ինքը ուզում էր թագավոր դառնալ եւ սխալ գործերի մեջ էր, Աստծո խոսքն ասում է, որ Աբիսողոմը մի կենթանի ուներ, որ սիրում էր այս կենթանով տեղեր գնալ։ Այս կենթանին ինքը ջորին էր։ Գիտես, ջորին ինքը ոչ ձի է, ոչ էշ է։ Ձիու եւ իշու խառնուրդը ջորի է։ Գիտես, ջորուս ջորի չի ծնվում, ջորին անպտուղ է։ Ինքը հիբրիդ է, ինքը խառնուրդ է։ Եվ այս Աբիսողոմը այս խառնուրդի վրա էր նստում եւ տարբեր տեղեր էր գնում, չարախոսում էր Աստծո կամքի դեմ, թագավորի դեմ, այսպիսի բաներ էր անում։ Սելիս այսօր ես ու դու մենք խառնուրդ մտքերի վրա որ նստենք, սխալ տեղեր ենք գնալու։ Մի քիչ հավատացյալ եմ, մի քիչ անհավատ եմ, մի քիչ սուրբ եմ, մի քիչ մեղավոր եմ, մի քիչ ես եմ, մի քիչ են եմ։ Դες ջորին քեզ լավ տեղ չի տանելու։ Աստծոն ասում է, որ երբ որ Աբիսողոմը իր ջորով գնում էր ճանապարհով, ինքը իր գեղեցիկ մազերից ծառների ճյուղերից կախվեց։ Եվ այսպիսի մի խոսք է ասում, այդ իրավիճակը այսպես է բնութագրում Աստծո խոսքն ասում է, ինքը կախվեց երկնքի եւ երկրի միջև։ Բառացի քեզ ասում եմ, այսպես է գրված, իր մազերից կախվեց երկնքի եւ երկրի միջև։ Եվ գիտես, երկնքի եւ երկրի միջև հիմա կախված է սատանան։ Երբ որ ինքը երկնքից գցվեց, ինքը հիմա օդի իշխան է, Աստծո խոսքն ասում է։ Այսօր ես ու դու, եթե մենք սխալ բաների վրա նստենք, խառնուրդների վրա նստենք, գիտես ինչ մենք այդ կախված վիճակում կլինենք։ Ոչ երկրի վրա է, ոչ երկնքում։ Աստծոն ասում է կամ տակ կամ պաղ, չէ, գոլը դուրս է գցվելու։ Այսօր սիրելի հավատացյալ, դու կամ հավատացյալ եղի, կամ էլ հավատացյալ եղի։ Ամեն։ Մտածում ես ասեմ կամ էլ հավատացյալ մի եղի, չէ, այսպիսի բան չկա։ Տակ եղի ու տակ եղի, սա եմ ասում քեզ։ Չենք կարող մենք այս խառնուրդից պետք է դուրս գանք։ Հիսուս Քրիստոսյանով մենք մերժելու ենք այս շաղախը, այն կուպրը, որը որ չի կարող քար լինել։ Եվ առաջի Կորինթացիս 10-րդ գլուխ 4-րդ խոսքում այսպիսի բան է գրված։ Այն վեմը, որից որ մենք խմում ենք, սա Քրիստոսն է։ Գիտես, քանի դու ժայռ չես, քանի դու վեմ չես, քեզանից կենտանի ջուր չի գա։ Քեզանից օրհնություն չի գա, եւ սա Տիրոջ կամքն է, որ մենք այդ վեմը լինենք։ Շատ անգամ մենք հավատացյալներս աղոթում եւ ասում ենք. Տեր, ին վրա օրհնություններ, ին վրա զորություն, օծություն, կառուցիր ինչ որ մի բան, ինձ ծառայություն տուր։ Գիտես, մեր Աստվածը, մինչեւ որ որևէ մի բան կվստահի քեզ, ինքը կուզենա, որ դու քար լինես։ Մի օր Հիսուսը իր աշակերտների հետ խոսում էր եւ ասում էր, որ ով եմ ես, ինչ եք մտածում, ինչ կարծիք ունեք, եւ ամեն մեկը մի բան էին ասում, Եղիան ես, Մարգարեներից մեկն ես, ես, Հիսուսը ասեց, իսկ դուք ինչ եք ասում, աշակերտներն էլ մտածեցին եւ մեկը հայտնություն առավ եւ ճիշտ էր նրա հայտնությունը, Մատթեոս 16:18-ում ասում է, եւ Պետրոսը ասեց, չէ, դու ես Քրիստոսը, եւ Հիսուսը նրան գիտես ինչ ասեց, Հիսուսը նրան ասեց, իսկ դու ես այն վեմը, այն ժայռը, որի վրա ես եկեղեցին կկառուցեմ եւ դժոխքի դռները չեն հաղթի։ Այսօր ամեն մեկիս առաջնային նպատակը սա է, որ դժոխքի դռները մեզ չհաղթեն։ Ամեն։ Գիտես, եթե դու ժայռ ես, քար ես, դժոխքի դռները քեզ չեն հաղթի։ Մնացած ինչից էլ որ կառուցված լինես, երաշխավորություն չկա, որ չեն հաղթի։
Այսօր սիրելիս Հիսուսը Պետրոսին ասեց. դու ես այն ժայռը, դու ես այն քարը, դու ես այն վեմը, որի վրա ես կառուցելու եմ իմ եկեղեցին։ Եկեղեցին կառուցում է ժայռի վրա։ Այսօր ես ու դու ենք մենք այդ քարերը։ Ես ու դու ենք այդ կենթանի քարերը, որի վրա կառուցվելու է եկեղեցին, որի վրա կառուցվելու է օրհնությունը։ Եվ քո կյանքի մեջ սիրելի քրիստոնյա, սիրելի հավատացյալ, խնդրի եւ ասա. ես ուզում եմ կենթանի քար լինեմ։ Ես ուզում եմ, որ Տեր լինեմ այդ վայրը, որտեղ որ դու քեզ իմ խոսքերով ասեմ լավ կզգաս։ Գիտես, մեր Հիսուսը սիրում է իրան լավ զգալ։ Ինքը լավ է զգում, երբ որ տաճար կա, երբ որ կենթանի քարերից շինություն կա։ Ինքը իրան սկսում է լավ զգալ, ինքը սկսում է փառավորվել եւ ինքը սկսում է քո հետ խոսել։ Ինքը սկսում է քեզ բարձրացնել։ Եվ թող այսօրվա այս խոսքը, այս պատգամը, այս հայտնությունը քեզ միշտ արթնացնի եւ դու ասես ես կենթանի քար եմ։ Սատանան ինչ էլ առաջարկի, որ ես դառնամ, ինչ շաղախել որ տա ինձ, գիտես ինչ, ես չեմ ընդունում, ես քար եմ։ Գիտես, մենք շատ ենք լսել քարոզներ, որ Դավիթը կործանեց Գողիաթին։ Մինչև Գողիաթի կործանումը, գիտես Դավիթը ինչ էր անում, ինքը պատանի էր, Աստծոս ասում է ինքը մի արվակի մոտով էր անցնում, խոն արվավ եւ այդ արվակից 5 հատ փոքր քարեր վերցրեց եւ դրեց իր պայուսակի մեջ։ Եվ մենք գիտենք, որ Գողիաթին տապալողը Դավիթի փոքր քարն էր։ Այսօր սիրելիս, ինչ Գողիաթ էլ որ քո առջև կանգնած լինի, ինչ խնդիր, դժվարություն, խնդրեմ, դժոխքից դուրս եկած մի ոգի քո առջև եթե կանգնած է, գիտես դու այդ քո փոքր քարը արձակի։ Դու ինքդ քեզ արձակի եւ գիտես ինքդ ապալվելու է, ինքը ընկնելու է։ Այսօր Հիսուսի անունով գիտես ինչ հրճակի եւ ասա ես այդ Գողիաթի տապալող քարն եմ։ Ես այն զորությունն եմ, որ իրան գցելու եմ։ Ես այն զորությունն եմ, որ գիտես ինչ կանգնեցնելու եմ իրան եւ հաղթություն եմ բերելու։ Գիտես 5 դակարանում մեղքը դատապարտվում էր քարով։ Կարող ասես ինչպես կարող է այսպիսի բան լինի։ Մովսեսը օրենք էր տվել, որ մեղքը դատապարտվելու է քարով։ Երբ որ շնություն էր լինում, շնացողին քարկոծում էին։ Մեղքը պետք է քարով մահանար, դատապարտվեր, սա Աստծո օրենքն էր։ Երբ որ մեկը աստվածահայություն էր անում, ինքը պետք է քարկոծվեր, սա Աստծո օրենքն էր։ Հիշում եք, չէ՞, երբ որ մի շնացող կնոջ բեռնեցին, բերեցին Հիսուսի մոտ, ինչ էին ուզում անեին, ասում էին, քարերը վերցեցին, որ քարկոծեն։ Դա գիտես, դա այդ քարկոծողները իրենք չէին որոշել, դա Աստծո օրենքն էր։ Այդպես էր Աստված այդ օրենքը դրել, որ շնության մեղքը դատապարտվելու է քարկոծվելով։ Երբ որ Ստեփանոսին քարկոծում էին, եւ դա կազմակերպված էր քահանաների կողմից, մեր սիրելի Պողոս Առաքյալն էլ այդտեղ էր ներկա էր, այդ ժամանակ դեռ Պողոս Առաքյալը չէր, գիտեմ, որ դուք այդ պատմությունները գիտեք, գրված է Գործք առաքելոցում։ Աստվածն ասում է, որ նրանք քարկոծեցին եւ սպանեցին Ստեփանոսին։ Իրենց կարծիքով, իրենց կրոնավոր մտածելակերպի մեջ աստվածահայություն անողին սպանում էին։ Սիրելիս, եթե քո կյանքի մեջ մեղք կա, դու պետք է քար լինես, որ այդ մեղքը դատապարտես։ Ուրիշ նյութ որ եղար, չես դատապարտի։ Քարն էր հին ուխտում սպանում մեղքը։ Եվ այսօր էլ քո էությունը, կենտանի քար էությունը մեղքը կսպանի։ Սա ճշմարտություն է, սա այսպես է, սա Աստծո օրենքն է, սիրելիներ։ Աստված այսպես է դրել եւ ինքը այսպես գործում է։ Թող ես ու դու մենք մեղք դատապարտող քարեր լինենք։ Ամեն։ Որ քո կյանքի մեջ տեսնում ես միտեղ մեղք է գլուխը բարձրացրել, դու ասա ես կենտանի քար եմ եւ ես քանդելու եմ դա։ Ինչպես որ Դավիթի քարը Գողիաթին գցեց, ես այսպես գցելու եմ։ Եվ Աստված ինքը կամք ունի քո համար եւ ծրագիր ունի եւ իրականն ու ծրագիրը միանշանակ սա է, որ դու կենթանի քար լինես։ Եվ ուրիշ բաների մեջ չգնաս։ Եվ իրականում թող մենք մեղքը դատապարտողներ լինենք։ Գիտես, Աստվածաշնչում այս շատ համարները, որ քեզ տալիս եմ, խնդրում եմ քեզ, տանը այս համարները կարդաս։ Երբ որ տանը այս համարները կարդաս, դու հայտնություններ կառնես։ Դու ավելի մեծ օրհնություն կվերցնես, քան հիմա ես կարողանում եմ քեզ փոխանցեմ այս օրհնությունը։ Եվ գիտես, Ծննդոց 28-րդ գլուխ 18-րդ խոսքում այսպիսի բան է գրված։ Աստվածն ասում է եւ Հակոբը ինքը մի քար գտավ, դրեց իր գլխի տակ եւ քնավ։
Եվ երբ որ Աստված իր հետ հանդիպում ունեցավ, ինքը արթնացավ եւ յուղը լցրեց այս քարի վրա եւ այսպիսի մի հրճակում արեց, ասեց. «Այս քարը լինելու է Բեթել»։ Բեթել նշանակում է Աստծո տուն։ Գիտես, թող իրականում մենք այն քարը լինենք, որի վրա յուղ է լցված, որ օծված է, սիրելիներ, որ լինենք Բեթել, որ լինենք Աստծո տուն, որ լինենք կենդանի քարեր։ Գիտես, Հակոբը ինքը ճիշտ տեղ էր իր գլուխը դրել, քարի վրա էր դրել։ Մի զորավոր մարդ էլ կար Աստվածաշնչում, որ դատավորած գրքում իր մասին խոսվում է, ինքը դատավոր էր Իսրայելում, դեռ ծնված չէր, Աստված նրա մասին խոսել էր, ինքը օծյալ էր, Սամսոն էր իր անունը։ Գիտես, ինքը իր գլուխը չէր սիրում քարի վրա դնել, ինքը սիրում էր իր գլուխը դնել Դալիլայի ոտքերի վրա։ Եւ սա էր պատճառը, որ ինքը իր օծությունը կորցրեց, եւ Հակոբի պատճառը, որ օծություն գտավեն էր, որ ինքը իր գլուխը քարի վրա էր դնում։ Այսօր մի հատ մտածի քեզ, ելի եմ ասում, կողքինիդ մի նայ, քեզ գլուխս ուր եմ դնում։ Ուր եմ դնում իմ գլուխս։ Քարի վրա, թե չգիտենք որտեղ։ Այսօր շատ մի հետաքրքիր բան կատարվեց կյանքիս մեջ մի քանի ժամանակ առաջ մի երիտասարդի հետ էի խոսում, եւ այս երիտասարդը եկեղեցիներ էր եղել տարբեր ինձ հարց էր տալիս, ասում էր Գրիգոր եղբայր, այս հարցը ում տվել եմ չեն պատասխանել, քեզ եմ տալիս, փորձում էր երևի ինձ։ Ամենամեծ մեղքը ո՞րն է, կարող ես ինձ ասել։ Դե ես չշտաբեցի, մեջս ուզեց ասել Տեր Աստված ջան, այնձև չեղնի որ հետո էլ գնա մյուս հովի մոտ ասի Գրիգորին էլ ասեցի ճիշտ չասեց, խնդրում եմ օգնի ինձ էլի։ Խնդրում եմ ճիշտ խոսք տուր, որ այս տղային կարողանամ ասեմ, որտեվ ինքը տարբեր տեղեր, տարբեր այնց միշտ համեմատություններ էր անում, մեջբերումներ էր անում։ Մի քիչ սպասեցի, որ լսեմ ինչ պատասխանեմ իրան։ Հետո խոսքը փոխվավ ու ինքը մտածեց, թե ես չեմ ուզում այս հարցին պատասխանեմ։ Ես երբ որ զգացի ինչ եմ ասելու, մենք վերադարձանք այս հարցին, ասեցի ուզում եմ քեզ սա ասեմ։ Ամենամեծ մեղքը, ասեցի, որ սա իմ հայտնությունն է։ Ու անկեղծ ասեմ, այդ պահին առա ես այդ հայտնությունը։ Ես սիրում եմ Աստծոց հայտնություն առնել, ժամանակ առ ժամանակ լինում է, որ ես լսում եմ Աստծո ձայնը։ Աստված տա միշտ լսենք, իրականում իմ փափագն է, որ ես միշտ լսեմ Աստծո ձայնը։ Եվ սա ասեցի, որ ընկեր, ես մտածում եմ, որ ամենամեծ մեղքը այն մեղքն է, որը որ դու սիրում ես։ Ասեց ոնց, ասի հա։ Իմ կարծիքով դա ամենամեծ մեղքն է քո համար եւ ամեն մեկիս համար։ Անկեղծ եղի, որ մեղքը որ դու սիրում ես, ինքը ամենամեծ մեղքն է քո համար։ Որովհետև երբ որ դադավորած գիրքը ուսումնասիրում ենք, Աստծոս ասում է եւ Սամսոնը գնաց այս շնացողի տուն, նորմալ էր, մյուսի տուն, գնաց Դալիլայի տուն եւ այսպիսի մի խոսք կա, այդ խոսքի վրա Սուրբ Հոգին ինձ կանգնեցել է, ասում է եւ Սամսոնը սիրեց Դալիլային։ Նրանց չէր սիրում, այս մեկին սիրեց։ Մեղք էր գործում, բայց չէր սիրում։ Գիտես, եթե քո կյանքի մեջ մի մեղք կա, որ սիրում ես, բամպասանք կլինի, չարախոսություն կլինի, նախանց կլինի, չգիտեմ ինչ կլինի, ամենամեծ մեղքն է ազատագրվի իրանից։ Մի ավատացյալի հետ խոսում է իրան, ասում է դու պետք է ատես, ինձ ասես Գրիգորիով այս սուրբ բան չես ասում, ինչ ատել։ Ատել զգացում, մենք պետք է չունենանք, մենք ենք սուրբ ենք։ Գիտես, ատելությունը Աստծոց դրված զգացում է։ Քո ասես ինչ ես խոսում, բայց քեզ ասեմ, դա ճշմարտություն է։ Ամեն զգացում, որ Աստված մեզ տվել է, դա ճիշտ է։ Մենք պետք է միայն ճիշտ տեղ օգտագործենք։ Դու պետք է մեղքը ատես։ Դու պետք է սատանային ատես, ամբողջ քո ուժով։ Աստված ասում է, մինչև այդյուն թափելու չափ հակառակվի նրան։ Մենք հավատացյալներս ճագերտավոր սուրբ ենք դարել, մենք չենք ուզում ատենք։ Ոչ մեկին, նույնիսկ մեղքին ու սատանային։ Դու պարտավոր ես ատելու։ Դավիթը սիրեց Դալիլային եւ սա էր պատճառը, որ կուրացավ, տեսիլքը կորցրեց, օծությունը կորցրեց եւ ընկավ սատանայի համար գերի դարավ, որովհետև սիրեց։ Սիրելի եկեղեցի, եթե մինչև այսօր դու մտածում ես որն է ամենամեծ մեղքը, տարբեր եկեղեցիներ, առաքելական եկեղեցին ունի մահացու մեղքերի ցանկ եւ մտածում ես այդ մահացու մեղքերի ցանկի մեջ գտնես, իմ կարծիքով ամենամեծ մեղքը քո ամենասիրած մեղքն է, ազատագրվի դրանից ազատ կլինես։ Սկսի ատել այդ մեղքը։ Սկսի քո ամբողջ ուժը դնել եւ ասել ես ատում եմ քեզ Հիսուսի անունով։ Ես հակառակվում եմ քեզ Հիսուսի անունով, լավ բան է ատելությունը։ Այդ մի եղբոր խոսում էի, ինքն ասում էր, մենք պետք է չբարկանանք։ Մենք խո ռոբոտ չենք կներեք, որ չբարկանանք, մենք պետք է բարկանանք։ Քանսից ես ինչ ես խոսում Գրիգոր եղբայր, եթե դու քրիստոնյա ես, չես բարկանում սխալի հանդեպ, դու չես կարող Աստծուն ծառայել, սա ճշմարտություն է։ Մի օր մեր Տերը Հիսուսը մտավ տաճար, Աստված ասում է, եւ Հիսուսը բարկացավ։ Մի պարան վերցրեց
Եվ իմ կարծիքով Հիսուսը սիրով չէր հրավիրում դուրս։ Սիրելի փողփոխողներ, աղավնի ծախողներ, խնդրում եմ, մաքրվեք տաճարից, այլևս չգաք, մի քիչ շնորհքով եղեք, ախր Աստծո տուն էսպիսի բան չկար։ Հիսուսը սեղանները շուռ էր տալիս, այսպես գրված է Ավետարանում։ Շուռ էր տալիս։ Այսօր ես ու դու, եթե մենք սխալ սեղանները շուռ չենք տալիս, չենք բարգանում սատանայի վրա եւ սպասում ենք, որ ամեն բան լավ է լինելու, մենք կենտանի քար ենք դառնալու մի օր, սա չի լինի, սիրելիներ։ Ես քեզ խնդրում եմ, խնդրի ասա, Տեր, ես ուզում եմ, որ իմ մեջ ադելությունը բորբոքվի, որ ես մեղք կատեմ։ Տեր, ես ուզում եմ, որ իմ մեջ բորբոքվի, Աստծոն ասում է եւ աշակերտները մարգարեություն հիշեցին, ասեցին, գրված է, որ քո տան նախանձը կերավ ինձ։ Սա Հիսուսի մեջ լցված էր այս բարգությունը, որ իմ հոր տունը պետք է աղոթքի տուն լինի, ոչ թե ավազակների տուն։ Եվ սա մաքրեց եւ սրբեց։ Սիրելի եկեղեցի, մենք պետք է ամեն զգացում, որ Աստված մեզ տվել է, ճիշտ օգտագործենք, ճիշտ տեղերում օգտագործենք։ Ոչ մի զգացումի դեմ մի աղոթի, սա սխալ աղոթք է։ Մի ասա իմ մեջ սպանի, չէ, ասա ճիշտ տեղում թող օգտագործվի իմ բարգությունը։ Ճիշտ տեղում թող օգտագործվի իմ սերը, որովհետև մեր երկնային Աստվածը եւ բարգանում է, եւ սիրում է։ Ժամանակ առ ժամանակ, երբ որ մենք Աստվածաշունչը կարդում ենք, տեսնում ենք, եւ Աստծո բարգությունը բորբոքվեց։ Թող իմ ու քո բարգությունը բորբոքվի սխալի վրա, որ մենք կենտանի քարեր լինենք Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ գիտես, իրականում, երբ որ մենք նայում ենք Աստվածաշունչը ամբողջությամբ հայտնություն է։ Հայտնություններով լցված է։ Մի անգամ ընկերոջս հետ խոսում էի, ինքը գիտի, որ երկար տարիներ հավատացյալ եմ, ինքն էլ սիրում էր գիրք կարդալ, ինձ հարցրեց, ինչ գիրք ես կարդում, ասի Աստվածաշունչ, 20 տարի առաջ էլ էի Աստվածաշունչ կարդում, հələ չես վերջացրել, ասի չեմ կարող վերջացնել ես, ինչքան կարդում եմ, ուրիշ գիրք չեմ կարդում, ասի Աստվածաշունչ չեմ կարդում, դեռ չեմ հասկանում, գիտես, մեր Աստծո խոսքը ինքը ուրիշ ձև է, դու ինչքան կարդաս, այնքան ինքը հայտնություն ունի, ամենապարզ Մատթեոսի ավետարանի խոսքի 4-րդ գլուխը, որ անկիր գիտենք, գիտես ինչ, ամեն անգամ կարդալուց հայտնություն կարող ես առնել, սա ճշմարտություն է, սիրելիս, այսպես է, չես կարող դու ավետարանից հոգնես եւ հայտնություն չառնես, ինքը այնքան խորն է, որ դու չես պատկերացնում ինչքան խորն է, սարսափելի խորն է Աստծո խոսքը, որ իր մեջ մտնես կգնաս։ Եվ գիտես, մենք նայում ենք Հիսուսը Մատթեոսի ավետարան 24-րդ խոսքում այսպիսի մի բան է ասում է իմաստուն մարդը իր տունը կառուցում է ժայռի վրա, քարի վրա, որովհետև ինքը պատճառն ասում է, որովհետև երբ որ անձրևները, քամիները, ալիքները բարձրանան, խարվածեն այս տունը կանգուն մնա։ Այսօր ես ու դու մենք ապահովագրված չենք, որ պետք է չփորձվենք, մենք պետք է փորձվենք։ Բայց ես մի բան կարող եմ ասել, որ հավատացյալի փորձությունը փորձանք չէ։ Հավատացյալի փորձությունը օրհնություն է։ Սա այսպես է։ Չի կարող հավատացյալի փորձությունը փորձանք լինի։ Աստված մեր համար փորձանքներ չունի, Աստված բարի է եւ բարի կամք ունի։ Ինչ փորձություն որ գալիս է քո կյանքի մեջ, միանշանակ բարիի համար է։ Այսպես է։ Ոչ մի փորձանք չկա քո կյանքի մեջ։ Կան բազմաթիվ փորձություններ, որոնց միջոցով անցնելով դու զորանալու ես։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ իմաստուն մարդը իր տունը շինեց ժայռի վրա, Մատթեոս 7, քամիները, անձրևները, ալիքները հարվածեցին եւ տունը կանգուն մնաց։ Իսկ անմիտ մարդը իր տունը շինեց ավազի վրա եւ այդ նույն բաները կատարվեցին եւ իր համար փորձանք դարավ, տունը քանդվեց։ Գուցե ընտանիքի անդամներն մնացին փլատակների տակ։ Քանդվեց այդ տունը։ Այսօր սելիս ուզում եմ, որ դու ժայռ լինես եւ քո ամեն կառույցը ժայռի վրա լինի, ամեն։ Դու կենտանի քար լինես եւ քո ամեն կառույցը կենտանի քարերից լինի։ Քո կյանքի մեջ ուրիշ նյութ չբերես, բաբելոնական շինություններ չանես, սա քո համար չէ։ Մի օր եկեղեցում տաշիրում աղոթում էի եւ ասում էի Տեր, քո ձեռքով իմ վրա մի բան գրի։ Քո մատով գրի մի բան, մի հայտնություն, որ ես հասկանամ, որ դու ես գրել։ Աղոթում ասում էի տուր ինձ, քո ձեռքը ինձ կպնի, քո մատը ինձ կպնի։ Ես հասկանում էի, որ ես կարիք ունեմ, որ Աստված իր մատը ինձ կպցնի, իր ձեռքը ինձ կպցնի։ Այդ աղոթքի մեջ էի զգում էի Սուրբ Հոգու ներկայությունը, զգում էի հոգևոր մթնոլորտի մեջ շարժ էի զգում, եւ գիտես Սուրբ Հոգին մի բան ասեց։ Ասեց դու, եթե ուզում ես, որ Աստված քո վրա գրի, դու պետք է այդ նյութը լինես։ Ու շատ հետաքրքիր է, Ելից գրքում այսպիսի մի բան է ասում Մովսեսը։
Ասում է, երբ որ Մովսեսը բարձրացավ լեռը, եւ Աստված 10 պատվիրանները տվեց, այսպես է ասում, եւ քարե տախտակների վրա Աստված իր մատով գրեց 10 պատվիրանները։ Աստված սիրում է քարերի վրա գրել, սիրելիներ։ Եվ այսօր ես ու դու, եթե մենք քար ենք, մեր վրա կգրի Աստված։ Եվ այդ 10 պատվիրանները, բարոյականության օրենքները, կյանքի օրենքները, մինչև այսօր էլ ամեն տեղ կա եւ գոյություն ունի։ Մի գողացի, մի շնացի, դրացինի ունեցվածքը, մի ցանկացի, բացի քո Տեր Աստծուց ուրիշ աստվածների մի պաշտի 10 պատվիրաններ նրանք գրված են քարե տախտակների վրա։ Այսօր սիրելիս, եթե գուցե դու էլ իմ նման աղոթել ասել ես Տեր իմ վրա մի բան գրի, Աստված քո համար խոսք ունի։ Քարե տախտակ ես, կգրի։ Ճիշտ մատերիալ ես, կգրի, անպայման կգրի։ Եվ այդ գրածը ոչ թե միայն քո կենցաղայինի համար է, այլ քո սերունդի համար է։ Գիտես, երբ որ Աստված մի բան անում է քո կյանքի մեջ, սա քո ապագայի համար է, քո սերունդների համար է։ Դու կանցնես կգնաս դա կմնա։ Քո ծառայությունը քո ապագայի համար է։ Եվ թող Աստված տա, որ ամեն մեկիս վրա իրականում Աստված սկսի գրել, ինքը իր մատը դնի, ինքը սկսի գործ անել մեր հետ։ Այսօր մեր հավատացյալների խնդիրը այն չի, որ Աստված մեր հետ չի խոսում։ Խնդիրը այն է, որ մենք համապատասխանենք, լինենք այդ քարը, լինենք այդ մատերիալը, լինենք այդ նյութը, որի հետ որ Աստված կսիրի աշխատել։ Գիտես, Աստված սիրում է աշխատել։ Հին ուխտում մենք տեսնում ենք զոհասեղանի էվոլյուցիան, որ կատարում էր, սկզբից հողից էին սարքում զոհասեղան։ Հետո քարից, հետո ասավ մինչև պղինձ, բայց երբ որ քարից էր սարկվում, գիտես, այդ ժամանակ Աստծո օրհնությունն այլ էր։ Երբ որ մենք նայում ենք, մի մարգարե կար Եղիա անունով, որ այս մարգարեն 3 տարի ու կեսը լրացել էր եւ ինքը Աստծուց գիտեր, որ արդեն օրերը մոտենում է եւ պետք է Աստված օրհնի եւ երկինքը բացի, Աստված ասում է եւ Եղիան քարեր հավաքել տվեց։ Եվ այդ քարերը բերեցին, լցրեցին միտեղ եւ այդ քարերով զոհասեղան սարքեց։ Այդ քարերի վրա զոհը դրեց։ Եվ ամենակարևոր բանը, որ ինքը այդ ժամանակ արեց, գիտես, այդ քարերը մաքրեց շատ թանկ բանով, ջրով։ Այդ ժամանակ, երբ որ մենք կարդում ենք, մենք հասկանում ենք, որ ջուրը ամենաթանկն էր, որ որևէ մի ընտանիք ուներ։ 3 տարի ու կես անձրև չէր եկել, եւ ջուրը շատ մեծ գին ուներ։ Ավելի մեծ գին գուցե կան արծաթը կամ ոսկին, եւ Եղիան թանկ զոհաբերություն հավաքեց, ջրի զոհաբերություն։ Աստծոն ասում է, որ երբ որ սապոնեով բերեցին, լցեցին, Եղիան ասեց նորից բերեք։ Եվ գիտես, իրականում թող իմ ու քո քարը Աստծո խոսքի ջրով մաքրվի։ Զոհաբերի ժամանակ տուր Աստծո խոսքը կարդալուն, ջրով մաքրի քո քարը։ Մենք միշտ վերջն ենք նայում սիրներ, մենք ասում ենք թող երկնքից կրակը գա մեզ վրա։ Թող Աստված մեր հետ խոսի, բայց կրակը գալու համար քար պետք է լինի։ Կրակը գալու համար զոհ պետք է լինի։ Պողոս առաքյալն ասում է, մենք մեր անձերը որպես կենդանի զոհ եւ պատարագ մատուցենք մեր Աստծուն։ Եթե ես ու դու մենք մեր անձը կենդանի զոհ պատարագ չենք մատուցում Աստծուն եւ ասում ենք կրակ արի, կրակը ինչի վրա կա։ Ինչպես կա։ Եվ շատ հետաքրքիր է, երբ որ մենք կարդում ենք այդ պատմությունը, Աստծոն ասում է, երբ որ կրակը եկավ, այս բառն է շեշտում իմ Աստվածաշնչի թարգմանության մեջ, ասում է լափեց ամեն ինչ։ Ջուր, զոհ, քար, ինչ որ կար, ամեն ինչ վերցրեց, ոչինչ չթողեց։ Եվ դա Աստծո պատասխանն էր։ Եթե ուզում ես Աստված ամբողջությամբ գա ու վերցնի, դες ինչ մենք ամեն կարգը եւ կանոնը ճիշտ պետք է կարողանանք պահենք։ Ամեն կարգ ու կանոնը կարողանանք պահենք։ Եվ մենք գիտենք պատմությունը, պատմության ընթացքը, ես այսպես եմ հասկանում, սիրելիներ, որ երբ որ Տերը եկավ այդ ջուրը վերցրեց, այդ քարերը վերցրեց, այդ զոհը վերցրեց, ամեն ինչ վերցրեց, այսինքն իր դուրը ամեն ինչն եկավ, ոչ մի բան չթողեց։ Եթե Աստված մի բան թողնում է չի վերցնում, անկեղծ քեզ ասեմ, դա նրա դուրը չի գալիս։ Եթե մի բան գալիս ու ամբողջությամբ վերցնում է, դա իր դուրը գալիս է։ Եվ այս պարագայում լրիվը վերցրեց, ամեն ինչ իր դուրն եկավ, ամեն ինչ իմ լեզվով ասած իր սրտով էր, իր ուզածով էր։ Եվ սա էր պատճառը, որ Տերը վերցրեց։ Եվ ես այսպես եմ հասկանում, որ երբ որ Տերը սա վերցրեց, այդ ջրերը գոլոշացրեց եւ մի փոքր ամպ սարքեց։ Եվ սրանից հետո էլ պատմությունն ասում է, որ գիտես,
Եղիան ինչ արեց։ Չի ասում Եղիան դրանից հետո գնաց, մի հատ բարձր ծառ բարձրացավ եւ այդ ծառի վրայից սկսեց նայել։ Ասում է ինքը լեռը բարձրացավ։ Եղիան սիրում էր բարձրանալ լեռները։ Այսօր ես ու դու մենք պետք է բարձրանանք։ Եվ այդ լեռան վրա ինքը սպասեց, իր պատանուն երիտասարդին ուղարկում էր, ասում էր ինչ ես տեսնում, գալիս ասում էր ոչինչ, ինչ ես տեսնում, ոչինչ։ Հետո այդ եկավ ասեց ինչ ես տեսնում, ասեց մի փոքր բռունցքի չափ ամբեմ տեսնում, Եղիան ասեց եկավ օրհնությունը։ Թագավորին ասա որ փախնի, որտեղ անձրևը գալիս է։ Այսօր սիրելիս ես ու դու մենք պետք է լեռներ բարձրացող լինենք։ Եվ երբ որ լեռ ես բարձրանում, դա քո էությունը այդ լեռի էությունից է, հասկանում ես։ Երբ որ դու քար ես եւ այդ քարի վրա բարձրանում ես, դուք իրար հասկանում եք։ Դուք իրար հետ իրար բռնում եք։ Դուք նույն մատերիալն եք, դուք նույն էությունն եք։ Հիսուսի էությունը հենց այս էությունն էր, այն ժայր էությունն էր։ Այն վեմն է Հիսուս Աստծոն ասում է, որից որ կյանքի ջուրն է գալիս։ Քանի դու քար չես դարել, նրա էությունը չես հասկանա։ Քանի աղյուսից ինչ որ մի բան ես, չես կարող կպնել նրան, չես կարող հասկանալ նրան։ Դրա համար Հիսուսին հասկանալու համար պետք է Հիսուսի նման լինել։ Թող մեր աղոթքը սա լինի, Տեր, ես ուզում եմ քո տեսակից դառնամ։ Քո տեսակը իմ տեսակը լինի։ Հիսուսի տեսակը քար տեսակն է, սիրելիս։ Ուզում ես Հիսուսի տեսակը լինես, այսպես պետք է լինի։ Սա է միանշանակ։ Եվ մենք տեսնում ենք, երբ որ Աստված ինքը ուզում էր խոսել իր ժողովրդի հետ, Աստված գալիս էր սարերի վրա, ժայռերի վրա։ Եվ Մովսես ինքը բարձրանում էր եւ հայտնություններ էր առնում։ Այսօր թող ինձ ու քեզ Սուրբ Հոգին մղի, որ մենք բարձրանանք ժայռի վրա, որովհետեւ մեր մեջ այդ ժայռը կա։ Չէ, ամեն մարդ իր տեսակին է գնում։ Այսպես է։ Ամեն մարդ իր տեսակին է գտնում, ամեն մարդ իր նմանին է գտնում, իր նմանի հետ է շփվում։ Այսօր եթե ուզում ես Հիսուսի հետ շփվես, քար եղի սիրելիս, իր տեսակը հետ է։ Եթե ուզում ես Հիսուսին հասկանաս, նույն էությունը ունեցի, որովհետև ինքը հաղորդությունով մեզ մեկացրել է, մեզ մեկ է արել։ Եվ գիտես Դանիելի մարգարեությունում Դանիել 2:34-ում մինչև 45-ը մենք տեսնում ենք մի մեծ հզոր տեսիլք։ Եվ այս տեսիլքի մեկնությունը ինչ էր, մենք տեսնում ենք, որ Դանիելը երբ որ մեկնում է այս տեսիլքը, որ մի մեծ արձան էր կանգնած, որ ինքը պատրաստված էր երկաթից, կավից, պղնձից, արծաթից, ոսկուց, այս մատերիալներն է ասում, որ այս արձանը այդ կայսրություններն էր, այդ ժամանակների մեջ որ լինելու էր, այդ պետություններն էր, այդ տիրություններն էր, այդ աշխարհակալությունն էր։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ այս արձանը, որ ոտքերը այս մատերիալն ուներ, ինքը տալիս է ոսկի էր, երկաթ էր, կավ էր, պղինձ էր, արծաթ էր, եւ այս մեծ շինությունը, այս աշխարհակալ տիրակալները, կայսրությունները, պետությունները, այս ամեն ինչը քանդվեց մի փոքր քարից։ Աստծո խոսքն այսպես է ասում, եւ ժայռից պոկվեց մի փոքր քար, առանց ձեռքի պոկվեց։ Եվ այդ քարը եկավ, կպավ այս արձանին եւ այս արձանը ջարդ ու փշուր եղավ եւ այդ քարի թակավորությունը հավիտենական էր։ Սա Հիսուսի մասին է ասում։ Այսօր գիտես սիրելիս, քո կյանքի մեջ ինչ էլ որ սատանեն կառուցի ու բարձրացնի, քարն է քանդելու։ Այն փոքր քարը Քրիստոսը ինքը քանդելու ու փշրելու է։ Ինչ դիվային կառույց էլ որ լինի, այն ժամանակ չգիտենք հռոմեական կայսրություններ, բաբելոնական կայսրություններ, եգիպտական կայսրություններ, ինչ որ կառուցվում են եւ ամեն մեկինը հարյուրավոր տարիներ էին տևում, գերության դարաշրջաններ էին, որ քրիստոնյաներին էին հալածում, հավատացյալներին էին սպանում, այդ ամենը քանդվեց քարով, Հիսուսով։ Այսօր սիրելիս, թող այդ քարը Հիսուսը ամեն տեսակի կայսրություն քո մտքի մեջ քանդի։ Ամեն կարծրացած մտածելակերպ քանդի, որ դու մտածում ես դե չենք էլ բժշկվի, դե չենք էլ ոչ մի բան չի էլ փոխվի, դե իրավիճակը չի էլ փոխվի, չէ փոքր քարը փոխող է։ Գիտես ընդհանրապես Աստված ինքը գործում է փոքրով։ Աստված ինքը գործում է քչով։ Աստված ինքը գործում է այնպես, որ իր փառքը զարմանալի լինի։ Մեր Աստված այսպիսի մի բնավորություն ունի, ինքը չի սիրում իր փառքը ուրիշի տալ։ Ինքը ամեն բան այնպես կանի քո կյանքի մեջ, որ դու կանգնես ասես դու մեծ ես։ Իմ կյանքում եղել է, այդպես այնպիսի դժվարությունների, փուլերի միջով եմ անցել, որ միտեղ եմ կանգնի ու հասկացել եմ Սուրբ Հոգու ուզածը Հիսուսի սիրտը։ Ինքը մի բան էր ինձ ուզում ասեր, որ ես իմ ամբողջ էությունով ասեմ դու ինչ մեծ ես։ Բացատրելու process-ը իմ համար ցավալի էր, բայց այդ պահը, որ ես ասեցի ինչ մեծ ես, դա նրա ուզածն էր։
Մեր Աստվածը մեր հետ այսպես վարվում է։ Այդ ցավալի process-ը, որ ես ասում եմ, ինքը օգնում է, որ մենք մաքրվենք ու սրբվենք։ Եվ քարը ինքը գիտես ինչ, ջրերից, անձրևներից միայն գեղեցկանում է։ Երբ որ մի շենք շինություն քարից է եւ փոշի է իր վրա դրել, երբ որ անձրև է գալիս, երբ որ քամին խփում է, գիտես այդ քարը սկսում է փայլել։ Փառք տուր Աստծուն ամեն քամիների համար, սիրելի քար, որտեղ ինքը եկել է, որ դու սրբվես։ Ինքը եկել է, որ դու ավելի մաքուր լինես։ Ինքը եկել է, որ դու ավելի գեղեցիկ լինես։ Ինքն եկել է, որ դու ավելի ուժեղ լինես։ Գիտես, եթե փորձությունը վատ բան լիներ, Հիսուսը չէր փորձվի։ Դա օրինակ է, որ մենք պետք է փորձվենք։ Եվ Մատթեոսի ավետարանում այնքան պարզ է տալիս, ասում է. «Եվ Հիսուսը Սուրբ Հոգու կողմից գնաց անապատ, որպիսի թագավորի, ոչ, որպիսի փորձվի»։ Մենք միշտ ասում ենք Սուրբ Հոգի, արի մեզ տար միտեղ, որպիսի թագավորենք, սա մեր կարծիքն է, որպիսի մեր համար լավ լինի։ Հիշում եմ մի անձնավորության հետ խոսում էի, ուզում էր ապաշխարել, ասեց, որ եկեղեցի կամ էս կլինի, ամուսնացած չէր, ուզում էր ամուսնանալ, կամուսնանամ, չպատասխանեցի, թազագործ, փող կունենամ, ինքը ուրիշ տեղ էր գնացել, իրան ասել էին, սաղ կլինի, կամուսնանաս, փող կունենաս, սաղ ամեն բան լավ կլինի, եթե եկեղեցի գաս, սաղ միանգամից լավ կլինի։ Ինձ ասեց, որ կամ էսպես կլինի, ասեց, չէ, ոչ մի բան չի լինի։ Ես չգիտեմ, բայց ոչ մի բան չի լինի, ասի։ Դու եկեղեցի գալիս ես, որ դու Աստծուն ունենաս։ Դու եկեղեցի չես գալիս, որ ես ունենաս, են ունենաս։ Ասի, դու եկեղեցի որ գաս, դու պետք է փորձություններով էլ անցնես։ Այդտեղ իմ մտերիմ ընկերներ ինձ ասեց, եկեղեցի որ գամ, ինձ փող կտան, ասի, չէ, դու որ եկեղեցի գաս, որտեղ որ ես եմ, դու պետք է փող տաս։ Ասեց, ո՞նց, ասի, հա, այդպես։ Այդ եկեղեցում ընդունված է զոհաբերություն հավաքել, դու պետք է տաս։ Լրիվ իրան հակառակ բան է ասում։ Այսօր իրականում սիրներ, մենք միշտ մտածում ենք Հիսուսը մեզ տանի եւ ամեն բան լավ է լինելու, Սուրբ Հոգին մեզ տանի, բայց մենք տեսնում ենք 40 օր ոչ կերավ, ոչ խմեց, անապատում կան օծեր, կարիճներ, կա շատ ուժեղ արև, կա գիշերը, որ շատ ցուրտ է, եւ ինքը դժվարության մեջ էր, բայց փառք Աստծուն, որ մեր Աստվածը մեր համար միշտ ելք ունի։ Մի օր աղոթում ասում էի, Տեր, ուզում եմ հրեշտակային ծառայությունը, ես զգամ դա ինչ է։ Քո օծյալները, երբ որ Աստվածաշունչը կարդում են, գիտես, Գործք առաքելոցը ամենաշատ հրեշտակների մասին խոսող գիրքն է։ Նոր ուխտի։ Գիտես, եկեղեցին սովոր էր հրեշտակներին։ Նույնիսկ մարդ էին տեսնում, մտածում ասում էին հրեշտակ է։ Այս երևի Պետրոսի հրեշտակն է, այս երևի այս մարդու հրեշտակն է։ Իրանք սովոր էին հրեշտակների հետ։ Եվ ես այս ազդեցությունից աղոթում եի եկեղեցում, ասում եի հրեշտակային ծառայություն եմ ուզում, Տեր, որ ես էլ տեսնեմ իմ կյանքի մեջ հրեշտակներ, Աստծո խոսքն ասում են, իրանք ծառայող հոգին են, իրականում ծառայեն։ Ասում եմ ծառայեն չմտածենք, որ մենք բարձր ենք, գոռոզ ենք, չէ, դա Աստծո կամքն է, որ այդպես լինի։ Եվ դες Սուրբ Հոգին ինձ ասեց, որ հրեշտակային ծառայությունը գալիս է միայն փորձությունները հաղթելուց հետո։ Ասի Հիսուսի կյանքը, որ մենք նայում ենք, 3 փորձությունը անցնելուց հետո, ես մի անգամից վերջն եմ ուզում ասեմ, չեմ ուզում ասեմ առաջին, երկրորդը, երրորդը որն էր, բոլորը տանգիր գիտեք, ինձանից էլ լավ։ Վերջում այսպիսի բան է ասում Աստծո խոսքը. «Եվ երկնքից հրեշտակները եկան եւ սկսին նրան ծառայություն անել»։ Սիրելիս, եթե ուզում ես հրեշտակային ծառայություն, քեզ պետք է փորձությունները անցնես պատվով, անցնես հաղթանակով, անցնես քար մնալով։ Հիսուսը Հիսուս էր, մինչև վերջ Հիսուս մնաց։ Քար էր, քար մնաց, չփոխվավ, ավազ չդարավ սատանայի փորձություններից հետո։ Չգայթակղվավ, իր առաջարկների մեջ չընկավ։ Սիրելի հավատացյալ, հավատացյալ ես, հավատացյալ մնա մինչև վերջ։ Շատ դժվար է լինելու ճանապարհը, միանշանակ, շատ։ Բայց փառք Աստծո դժվարությունների համար։ Ինչքան շատ է դժվարությունը, այնքան լավ է օրհնությունը։ Ինչքան շատ կտաշվի այդ քարը, այնքան գեղեցիկ կլինի։ Չէ՞։ Մեր հայ ազգը այսպիսի մի լավ խոսք ունի, սա Աստվածաշնչից չէ, սիրելիս այս խոսքը, սա ժողովրդական խոսք է, որ սիրում եմ, տաշված քարը գետին չի մնա։ Սա մեր ժողովրդի խոսքն է, բոլորս գիտենք։ Իրականում, եթե Աստված քեզ սկսում է տաշել, փառք տուր Աստծուն, գետնին չես մնալու։ Լավ տեղ կդնի քեզ։ Անպայման տաճարի մեջ մի տեղ կդնի։ Եվ գիտես, Աստծո խոսքն ասում է, որ Հիսուսը ինքը անկյունակարն է, անկյունի քարն է։ Եղբայրներից ովքեր որ այստեղ շինարարության այդ որևէ մի գործ են ունեցել կամ շինարարեն, ինձ լավ կհասկանան։ Անկյունի քարով գծվում է այն պարանը, որ պահելու է պատի ուղղությունը։ Երկու անկյուններից գծվում է պարանը, գիծը, չէ, որ մնացած քարերը ուղիղ շարվեն։ Շինարար եղբայրները ինձ հասկացան։
Հիսուսը անկյունի քարն է եւ մենք շարունակությունն ենք սիրելիներ։ Քարի կողքը փայտ չի դրվում, քարի կողքը քար է դրվում։ Հիսուսի կողքը պետք է Հիսուսի էությունով ես ու դու լինենք, որ այդ ճիշտ գծով, Սուրբ Հոգու գծով ուղիղ շարվենք։ Ծուռ ու մուռ չլինի մեր շինությունը, մեր ընթացքը ուղիղ լինի Աստծո առաջ։ Եվ երբ որ մենք նայում ենք Աստվածաշունչը, ուսումնասիրում ենք Աստվածաշունչը, մենք տեսնում ենք, որ մեր Աստվածը ինքը միշտ ամեն ժամանակ աշխատում է հավատացյալի հետ, որ հավատացյալին դարձնի ուժեղ քարի պես։ Երբ որ ես պատգամը տալիս եմ, մեր քույրերից մեկն ինձ մոտեցավ, ասեց. Գրիգոր եղբայր, ես ասում էի փորձությունների ժամանակ միշտ բողոքով եմ դա ասել։ Ես քար եմ, որ դիմանում եմ, ես քար եմ, որ դիմանում եմ։ Հիմա ասում եմ քար եմ, ասի ամեն քար ես։ Ինքը ես վատ իմաստով էր ասում։ Երբ որ ես փորձություն գալիս ասում եմ, ախա ես քար եմ, որ դիմանում եմ։ Հիմա հայտնություն եմ արել, ես ինչ քարոզեցիր, քար եմ, որ դիմանում եմ, ասի ամեն քար ես։ Սիրելիս, եթե դիմանում ես, այո, քար ես, զորավոր ես, հաղթող ես, օրհնված ես, եւ սա չեմ ասում, որ քեզ լավը զգաս, սա ճշմարտությունն է։ Շատ անգամներ, երբ որ քարոզիչն ասում է դու հաղթող ես, մենք մտածում ենք, մեզ դուխ է տալիս, չէ, մեզ դուխ չի տալիս։ Ճշմարտությունն է ասում, հավատը լավ կլինի։ Դա միանշանակ այդպես է։ Եւ երբ որ մենք նայում ենք մեր Տերը Հիսուսը իր աշակերտների հետ աշխատում էր եւ մեկ նպատակ ուներ, որ աշակերտներին դարձնի քարեր, որ աշակերտներին դարձնի եկեղեցի, որ աշակերտներին դարձնի մի շինություն, դարձնի մի տեղ, մի վայր, որ ամեն մեկը նույն տեսակից է եւ անկյունի քարն նույն տեսակից է եւ այդ տարածքի մեջ Հիսուսը փառավորվում է, Հիսուսը իրան լավ է զգում, Հիսուսը գիտես ինչ կարողանում է իրանց հետ շփվել ու խոսել։ Եվ մեր Տերը ինքը իր աշակերտներին միշտ դաստիարակում ու սովորեցնում էր եւ հանդիմանում էր։ Մենք ուզում ենք, որ Հիսուսը մեր հետ մեն վարվի։ Հիսուսը իր ամենաշատ սիրած աշակերտին մի օր աչքերի մեջ նայեց ու գիտես ինչ ասեց, ասեց ետիս գնա սատանա։ Ախր մարդուն էր ասում։ Գիտես թող իրականում Հիսուսը մեր կյանքերի մեջ խոսի ու երբ որ մենք սատանայից մի բան ասում ենք, ասի ետիս գնա սատանա, ես սա ընդունում եմ։ Դու էլ ընդունի, թող մեր Աստվածը մեզ հանդիմանի, ամեն։ Մենք միշտ մտածում ենք մեր Աստվածը մեզ ասելու է, օ, լավ է, հաղթող ես, ուժեղ ես, մեծ ես, էս, չէ։ Իրականում թող նա մեզ հանդիմանի։ Երբ որ հանդիմանում է, քարը տաշվում է։ Երբ որ գիտես ինչ, երկու քար իրար կպնում են, կրակ ծնվում է։ Երբ որ երկու լավ քար, նորմալ քար սկսում են իրար կպնել, կայծ է տալիս։ Թող իրականում ես ու դու մենք իրար հետ երբ որ շփվում ենք, կայծ տա։ Հայտնություն առնենք։ Երբ որ մենք իրար հետ աղոթում ենք, կայծ տա, դևերը փախնեն։ Երբ որ մենք իրար հետ աղոթում ենք, այնպիսի կրակ բռնվի, որ ինչքան որ չոր խոտ կա վառի Հիսուսի անունով, ինչքան որ սխալ միտք կա ոչնչանա Հիսուսի անունով, թող մենք կայծ տվող քարեր լինենք, ամեն։ Թող մենք ամեն ժամանակ կայծ տանք Հիսուսի համար։ Կրակ բռնկենք մեր տարածքների մեջ, մեր մարդկանց շրջապատի մեջ, որտեղ որ մենք կանք ու ապրում ենք։ Մեր Տերը մեր համար էս կամքը ունի։ Դու քար ես, որ քո վրա յուղ կա, Հակոբի քարի պես։ Դու քար ես, որից որ ջուր է գալիս։ Դու քար ես, որից որ կայծ կարող է դուրս գալ։ Չէ, այս պատգամից հետո քո մոտ կփոխվի, ինչ լավ բան է քարը։ Իրականում շատ լավ բան է քարը։ Դա մեծ օրհնություն է, դա իրականում Աստծո կամքն է, Աստծո ծրագիրն է։ Եվ գիտես, մարգարեության համար ուզում եմ մի բան քեզ ակնարկեմ, ամեն մեկս կարող ենք մարգարեանալ, սիրելիներ։ Աստծո խոսքն ասում է, որ մենք ես չեմ ասում ենք բոլորս մարգարեներ ենք, բայց ամեն մեկս կարող ենք մարգարեանալ։ Հիմա մի օրինակ եմ ուզում բերեմ քեզ։ Եթե դու հայտնվես մի անտառի մեջ եւ քո կողքը արյուծը մռնչա, դու ինչ կանես։ Իմ կարծիքով կվախենաս։ Աստծո խոսքն ասում է, եթե արյուծը մռնչա, ով է որ չի մարգարեանա։ Գիտես, այսօր պետք է որ արյուծը մռնչա միայն Հիսուսը խոսի եւ դու կմարգարեանաս։ Այդ ժամանակ որ արյուծը մռնչած, քեզ պետք չի գնաս մի հատ վախի դբրոց անցնես։ Ինչպես վախենամ, վեր թռնեմ, օй ասեմ, սիրտս բռնեմ, ինչ ձևի վախենամ, որ լավ վախենամ, չէ, մռնչած դու վախենաս, դա բնական է, սիրելիս։ Այսօր երբ որ Հիսուսը արյուծը սկսում է մռնչալ, դու վախենում ես։ Հենց այդպես է Աստծո խոսքն ասում է, եթե Եհովան խոսի, ով է որ չի մարգարեան։ Այսօր աղոթենք, ասենք արյուծ մռնչա մեզ համար։ Տեր Հիսուս խոսի, մենք կմարգարեանանք։ Սա այսպես է, դա քո միջից դուրս կգա։
Իմ կյանքում այդպիսի իրավիճակ եղել է, որտես մի անձնավորություն, որ իրար հետ խոսում էինք, Սուրբ Հոգու ներկայությունն էի զգում։ Եվ մի անգամից իր կյանքի համար խոսքեր ասեցի, որ դա մարգարեական էր։ Եվ զարմանալի էր այդ մարդը վկայեց, որ հենց այդպես էր, հենց ես դրան էին սպասում, այս ինչպես եղավ, այս ինչպես իմացար, դուք հոգեբան եք, ասի ոչ, ինչ հոգեբան։ Այդպեսի գրքեր եք երևի կարդացի, ասի չէ, ոչ, Աստվածաշունչ եմ մենակ կարդացել։ Երբ որ Տերը բացում է, սիրելիս խնդրի, ասա իմ համար մռնչա Հիսուս։ Ես ուզում եմ մարգարեանամ, չվախենաս մարգարեանալուց սա օրհնություն է։ Քարերը պետք է մարգարեանան։ Աստծոն ասում է, որ Աստված կարող է քարերից էլ Աբրահամի որդիներ հանել։ Այսօր թող իրականում ենք Աբրահամի որդի լինենք, որ մեր էությունը քար է, ամեն։ Որ մենք կարողանում ենք ճիշտը հրճագենք, ճիշտը մարգարեանանք, ճիշտը ասենք։ Եվ մեր շատ սիրելի Աբրահամը, մեր հավատքի հայրը, այն մեծ նահապետը, որ իր զոհաբերությունը արեց, Իսահակ որդուն զոհեց, ինքը Իսահակ որդուն դրեց քարից սարկած զոհասեղանի վրա։ Թող իրականում սիրելիներ, ես ու դու, մենք այդ քարից սարկած զոհասեղանը լինենք, որ մեր ամենաթանկը կարողանանք դնենք Աստծո առաջ։ Որ մենք մեր սիրտը կարողանանք դնենք Աստծո առաջ, մենք մեր միտքը կարողանանք դնենք Աստծո առաջ։ Սա միանշանակ էսպես է։ Մտածում եմ, որ այս պատգամը քո մեջ որոշակի փոփոխություններ բերում է։ Գիտես, եթե դու ուզենաս հայտնություն կառնես, եթե չուզենաս չես առնի, բայց Աստված ուզում է, որ դու հայտնություններ առնես։ Ես մտածում եմ, որ ամեն քարոզ, որ դու լսում ես, ամեն պատգամ, որ դու լսում ես, իմ կարծիքով դա դու պետք է չգնահատես գեղեցիկ քարոզ։ Դու պետք է չգնահատես խելացի քարոզ, դու պետք է գնահատես կյանք փոխող քարոզ։ Որտեղ մենք խելացի գեղեցիկի հետևից չենք գնում, մենք գնում ենք կյանքը փոխելու հետևից։ Ուզում եմ քեզ սա ասեմ, կյանքը փոխվում է միայն Աստծո հետ հանդիպում ունենալուց։ Եկեղեցի գալուց կներես անկեղծ ասեմ, կյանքդ չի փոխվի։ Եկեղեցու մեջ Աստծո հետ հանդիպում ունենալուց կյանքդ կփոխվի։ Գիրքը կարդալուց կյանքդ չի փոխվի։ Եհովայի վկաներ կան, մորմոններ կան, քեզանից լավ գիտեն գիրքը, կյանքերը չի փոխվում։ Գիրքը կարդալու ժամանակ Աստծո հետ հանդիպում ունենալուց կյանքդ կփոխվի։ Ամբողջ Աստվածաշունչը ծննդոցից հայտնություն գնա ուսումնասիրի Աստծո օծյալների կյանքը երբ փոխվեց, երբ որ նրանք Աստծո հետ հանդիպում ունեցան։ Երբ որ հանդիպում էին ունենում, փոխվում էր իրենց կյանքը։ Եղեկը երերացող դառնում էր ժայռ ու քար, որովհետև հանդիպում ունեցավ։ Թույլը դառնում էր զորավոր։ Եվ թող իրականում սիրելիներ, այսօր ես ու դու մենք ձգտենք, մենք մղվենք, մենք գնանք դեպի Աստծո հետ հանդիպում ունենալուն, որ քար դառնանք։ Նրա հետ շփվելուն, որ նրան նմանվենք։ Նրա հետ մտերմություն ունենալուն, որ նրանից սովորենք։ Իմ կարծիքով ամենամեծ ուսուցիչը մեր կյանքերի մեջ Սուրբ Հոգին է։ Եվ գիտես, սա ուզում եմ ասեմ, որ երբ որ մոտենում եք Կիրակին, թող իմ ու քո մեջ բարձրանա փապագը։ Գիտես, ուզում եմ, որ սիրով գաս Աստծո տուն։ Սա իմ խնդրանքն է քեզ սիրելի, սիրով արի Աստծո տուն։ Այս այն տեղն է, որտեղ որ դու հնարավորություն ունես Աստծուն մեծարելու։ Մի այսպիսի պատմություն կա, այս պատմությունն էլ ասեմ ու կանցնենք աղոթքին, հուսով եմ քեզ չեմ հոգնացրել։ Մեր Տերը Հիսուսը մի օր մի տեղ մտավ, որ ավազան կար, որ Սելովամի ավազան էր կոչվում, եւ այդ վայրում շատ հիվանդներ կային։ Եվ այսպես էր, որ ժամանակ առ ժամանակ երկնքից մի հրեշտակ գալիս էր, այս ջրերը խառնում էր, եւ ամեն մեկ հիվանդ, որ առաջին ընկնում էր այս ջրերի մեջ, ինչ հիվանդություն էլ որ ունենար բժշկվելու էր։ Եվ գիտես, երբ որ Հիսուսը եկավ, Աստված ասում է, եւ Տերը զգաց, որ այս մարդը երկար ժամանակ է այստեղ է։ Մեկը, որ շատ տարիներ 30 տարուց ավել ինքը պարկած էր իր անդամալույց վիճակում եւ չէր կարող բժշկվել։ Երկար ժամանակ է այդտեղ էր։ Գիտես, այս մարդու փրկությունը որն էր, որ ինքը չէր հեռացել իր փրկության հնարավորություն ունենալու վայրից։ Եվ այդ էր պատճառը, որ Հիսուսը հատուկ իր համար եկավ, հրեշտակ չեկավ երկնքից, երկնքի Աստված եկավ, որ իրան բժշկի։ Մենք շատ անգամ ասում ենք 30 տարի է եկեղեցի եմ, հələ չեմ ամուսնացել, երևի ես եկեղեցուց գնամ։ Գիտես, սպասի, մի օր կգա Հիսուսը։
30 տարի ես եկեղեցում եմ, հələ ոտից ցավը չի անցել, երևի գնամ, գիտես սպասի մի օր Հիսուսը կգա։ Այս մարդու փրկությունը, ես մտածում եմ, որ ինքը իր փրկության վայրը գնահատում էր։ Ամբողջ Իսրայելում այլևս ուրիշ տեղ չկար։ Այդ տեղն էր եւ ինքը այդ տեղը գնահատում էր։ Աստծոս ասում է, ինքը որ խոսում էր վարդապետի հետ, Հիսուսի հետ ասում էր, ախր մեկը չունեմ, որ ինձ շուտ գցի։ Միշտ մեկը ինձանից առաջ ընկնում բժշկում է, ես մնում եմ։ Իր աշկի առաջ միշտ տեսնում էր, չէ, եղնում է։ Դու տեսնում ես, այս քուրս օրտնվավ, ես հələ մնացել եմ։ Այս եղբայրս գործ ունեցավ, ես հələ մնացել եմ։ Միշտ մեկը ավելի ժիր է, շուտ է օծությունը վերցնում, դու հələ մնում ես։ Սպասի Հիսուսը մի օր կգա քո համար։ Տեղը ճիշտ տեղը եկեղեցին է սպասելու սիրելիս։ Եթե մտածում ես գնաս ուրիշ տեղ սպասես, ուրիշ տեղում ջրերը չեն շարժվում։ Գուցե շատ ջրեր կան, բայց չեն շարժվում։ Այստեղ երբ որ քո հովիվները քարոզում են, ջրերը շարժվում են։ Այստեղ երբ որ Աստծո օծյալները խոսք են ասում, աղոթում են, ջրերը շարժվում են, հրեշտակներն այստեղ են։ Գիտես, հրեշտակների ներկայությունը այստեղ է։ Քեզ պետք է զգալ մտնել այդ շարժերի մեջ, չհեռանաս եկեղեցուց, սա քո շանսն է փրկվելու։ Բժշկվելու, օրհնվելու, սպասիր, հավատարիմ, Աստված գործ ունի քո հետ։ Եվ այս անձնավորությունը, որ 30 տարուց ավել սպասեց, Հիսուսը հատուկ նրան տեսավ։ Հիսուսը հատուկ նրան բժշկեց։ Հիսուսը հատուկ նրան օրհնեց։ Հիսուսը հատուկ նրան հետ խոսեց։ Երանելի էր այդ անձնավորությունը։ Այսօր սիրելիս ճիշտ տեղում ես, մնա գնահատի քո տեղը եւ դու երանելի կլինես։ Գիտես, այս ժամանակների մեջ մի քիչ մեզ մոտ ընդհանուր եմ ասում, ժողովրդի մոտ, որ ավելի ժամանակակից աշխարհում ենք ապրում, ինտերնետ կա, տարբեր քարոզիչներ կան, տարբեր քարոզներ կան, մեր տեղականը մի քիչ կներեք այս բառիս համար, մեր կարծիքով, մեր սխալ կարծիքով արժեքազրկվում է, ոչ սա ամենաթանկն է, որ դու ունես։ Գիտես, իմ կյանքի մեջ վստահ ասում եմ, շատ տարիներ, որ ծառայության մեջ եմ, ես չեմ հիշում մի օր, որ ես պաշտամունքի գնամ եւ ուշացած գնամ։ Ես այդպիսի օր չեմ հիշում եւ խնդրում եմ Տեր, որ իմ կյանքի մեջ այդպիսի օր չգա էլ։ Խնդրում եմ քեզ միշտ շուտ արի, բայց մի ուշացի։ Գիտես, սա պատվի հարգանքի նշան է։ Մի օր մի տեղ ինձ կանչեցին եւ դա իմ վրա ես իրականում ստրես տարա, երբ որ հասկացա, որ այդպես էր իրանց մոտ այդպես էր ընդունված հովիվը կես ժամ ուշ եկավ, ես խառնված էի իրար, այդպեսի բան չի կարելի անել։ Այսօր դες իրականում ես ու դու մենք պետք է չուշանանք, ոչ մի ձև, մենք պետք է սպասենք այն մարդու պես։ Տերն օրհնի քեզ սիրելիս, խնդրում եմ ոտքի կանգնենք եւ սկսենք աղոթել եւ ասել. ես ուզում եմ Տեր քար լինել։ Ես ուզում եմ Տեր Աստված, որ քեզ այնպես հարգեմ ու պատվեմ, որին որ դու արժան ես։ Որին որ դու արժան ես, ինքը արժան է քո մեծարանքին, քո երկրպագությանը, քո փառաբանության։ Տեր, շնորհակալ ենք քեզանից։ Տեր, մենք խնդրում ենք, որ դու ամեն մեկիս դարձնես քո ուզած քարերը։ Այն քարերը, որի վրա յուղ կլցնես, Տեր։ Այն քարերը իմ Աստված, որ իրար վրա կդնես եւ բեթել կսարքես իմ Աստված։ Այն քարերը, որ երբ որ իրար կպնեն, կայծ կտան իմ Աստված։ Այն քարերը, որի վրա զոհ կդրվի եւ երկնքից կրակը կիջնի եւ ամբողջությամբ կվերցնի, Տեր։ Այն քարերը, որ քո առաքյալն ասում է, դուք եք կենթանի քարերը, Աստծո տաճարի Հիսուս Քրիստոսի համար։ Մենք այսպիսին ենք ուզում լինել, Տեր։ Ով մեծ Աստված, ով փառավոր Աստված։ Սիրելիս, խնդրում եմ աչքերդ փակի։ Կտրվի քո կողքինի ներկայությունից, մտի Աստծո ներկայության մեջ։ Քո ձեռքը դիր քո վրա եւ ասա, ես նպատակ ունեմ Աստծո տան քարը լինելու։ Ես նպատակ ունեմ կենթանի քար լինելու։ Սա է իմ կոչումը, սա է իմ երազանքը, սա է իմ փափագը, սա է իմ ճակատագիրը, սա է իմ ընթացքը, որովհետև այս պատվիրանը Տերը մեզ տվել է, որ կենթանի քարեր լինենք։ Հալելույա Հիսուս։ Դու մեռած քար չես, կենթանի քարը խոսել գիտի։ Կենթանի քարը բժշկել գիտի, կենթանի քարը շարժվել գիտի, կենթանի քարը մարդկանց ճշմարիտ անկյունակարին ցույց տալ գիտի։ Հալելույա Տեր Հիսուս։ Փառքես, փառքես, փառքես։ Ձերիս իրականում Սուրբ Հոգու ներկայությունը այստեղ է։
Եվ դու կարող ես վերցնել նրանից։ Եվ դու կարող ես կպնել նրան։ Եվ դու կարող ես նրա համը զգալ, եւ դու կարող ես նրա հոտը առնել։ Եվ սա ճշմարտություն է, սա իրականություն է, սիրելիս։ Հալելույա Տեր։ Տեր, թող երկնքի հոտը լցվի այս վայրի մեջ։ Թող երկնքի համը գա այս վայրի մեջ։ Մենք ուզում ենք այդ հոտը շնչենք։ Հալելույա Հիսուս, հալելույա Տեր։ Հալելույա, հալելույա, հալելույա Տեր։ Լցրու այս վայրի մեջ։ Աստծոս ասում է ճաշակեք ու տեսեք, որ Աստված քաղցր է։ Սիրելիս, հիմա դու քո հոգուց գայարանով կարող ես ճաշակել նրա քաղցրությունը։ Քո վերքերը, քո վիրավորանքները, թող քո ուշադրությունը չշեղեն։ Մի ասա հիմա վերքս բժշկի, հիմա Հիսուսին նայի։ Գիտես, երբ որ Հիսուսին նայում ենք, գերբնական ձևի մեր վերքերը բժշկում է։ Երբ որ մեր վերքերին ենք նայում, մեր վերքերը չի բժշկվում։ Հալելույա Հիսուս, հալելույա Հիսուս, հալելույա։ Հին ուխտում ասում է Մովսեսը մի պղնձե օձ բարձրացրեց անապատի մեջ եւ ամեն մի մարդ, որ այդ օձին նայում էր, բժշկվում էր։ Եվ նոր ուխտում ասում է, որ Հիսուսի խաչն է դրա խորհուրդը։ Եթե սատանան օձը քեզ խայտել է, Հիսուսի խաչին նայի, ոչ թե քո վերքերին ու ասա, ինչ վատ է իմ վիճակը։ Հալելույա, Տեր, այսօր քո խաչին ենք նայում, որ թունավոր օծերի խայթոցները մեզ չցավեցնեն, որ մենք բժշկվենք։ Հալելույա Հիսուս, հալելույա Հիսուս, հալելույա Տեր։ Oh my Lord, in the glorious, hallelujah, in Աստված։ Parkes, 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 Տեր, great in the rest։ Hallelujah Հիսուս, hallelujah, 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 great in the rest։ Ես հոգուց մեջ զգում եմ, որ Տերը իր անիվը պտտում է այս վայրի մեջ։ Գիտես, երբ որ ես զգում եմ այս զգացումը, որ անիվը պտտվում է, սա ուծության խորհուրդն է։ Եվ իրականում այս անիվը կրակի անիվ է։ Հալելույա Հիսուս, Տեր, թող քո անիվը այս շարքերի մեջ պտտվի։ Հալելույա, գիտես, երկնքում անիվներ կան, երկնքում կարգեր կան, և այդ կարգերը հրեշտակներ են, կարող ասես ինչպես կարող լինի դա այդպես է, կտեսնես այնտեղ, Աստծո խոսքում էլ գրված է, այդ կենդանիները հրեշտակներ են, այդ կրակի անիվները հրեշտակներ են, և այդ կրակի անիվ հրեշտակը իրականում այսօր այստեղ պտտվում է։ Տեր, մենք ուզում ենք կպնենք, այդ անիվ հրեշտակի օծությունը այն է, որ քեզ կշարժի քո տեղից և դու կրակով կշարժվես, սիրելիս։ Հալելույա Հիսուս, հալելույա Տեր։ Թող քո կրակի անիվը սկսի պտտվել և մեր կյանքը շարժել։ Եթե քո ծառայությունը մահանում է, գիտես ինչ, այսօր վերականգնման օր է։ Եթե քո ընտանեկան, քո դիրքն է մահանում, այսօր վերականգնման օր է։ Այսօր այդ կրակի անիվը քո տան մեջ է պտտվում։ Եթե քո հույսն է մահանում, այսօր այդ կրակի անիվը քո հույսի համար պտույտ է տալիս։ Հալելույա Հիսուս, հալելույա Տեր։ Հալելույա իմ Աստված, իմ Աստված, իմ Աստված։ Ընդհանուր թող շարժվի այս վայրի մեջ, Տեր։ Հալելույա, հալելույա Տեր։ Շարժվիր ու շարժիր։ Հալելույա Հիսուս, հալելույա Հիսուս, հալելույա Տեր։ Հալելույա իմ Աստված։ Աստծո խոսքը ասում է ամեն շինություն կրակով մաքրվելու է։ Հայտը եղեկը մոխիր կդառնա, բայց քարը կմաքրվի։ Հիսուս Տեր, քար ենք ուզում լինենք։ Հալելույա Հիսուս։